Պարոն Ղալումյան, Կիրանցում արդյոք բոլոր բնակիչները փոխհատուցում ստացան, թե ոչ, որովհետև կային բնակիչներ, որոնք չէին ցանկանում, հա, ստանալ այդ կառավարության կողմից տրվող գումարները։ Ուրեմն դուք գիտեք, որ այդ փոխհատուցման պրոցեսը կառավարության գաղտնի որոշումով է իրականացվել, հավաստիացնում եմ ձեզ, որ 90 եւ ավել տոկոսը ստացել է իր փոխհատուցումները։ Իսկ այն քիչ տոկոսը ինչով է պայմանավորված։ Քիչ տոկոսի պայմանավորված են նաև որոշակի տեխնիկական խնդիրներ կան, ժառանգության խնդիրներ կան այդ պրոցեսի մեջ։ Հա, այսինքն կստանան իրենք։ Դուք կարծում եք, որ ինչպես Նիկոլ Փաշինյանը, Կիրանցի այդ հատվածը Հայաստանի ամենաանվտանգ հատվածն է, այսինքն այնտեղ ապրող քաղաքացիները ամենաանվտանգ իրավիճակում միջավայրում են ապրում։ Միանշանակ։ Այսինքն որ ուղիղ թիրախում են մոտեն ադրբեջանցիները, դա անվտանգության երաշխիք։ Ժողովուրդ ջան, այսօր դուք տեսաք, ասենք, աշխարհի մի ծայրից մի ծայրին խփում են, ասենք, այդ տարածությունն է խնդիրը, ես չեմ հասկանում։ Ես չեմ կարծում, որ դուք տենց եք մտածում, ուղղակի հարցա տալիս եք։ Նման բան չկա, ուրեմն ես ձեզ հավաստիացնում եմ, Կիրանց գյուղից ոչ մի մարդ դուրս չի եկել։ Կիրանց գյուղում այսօր 16 միլիոն սահմանամերձ բնականաշինության ծրագրով 55 նոր բնակարան է կառուցվում, բնակելի տուն։ Միայն Կիրանցում։ Միայն Կիրանցում։ 55 բնակարան։ Այո։ 55, ճիշտ ասեմ։ 55։ Պարոն Ղալումյան, ես կխնդրեմ ասել, ձեր մարզում կան կիսաքանդ եկեղեցիներ, որոնք անխնամ են և եկեղեցականներ, օրինակ, չեն գալիս, չեն հետևում և որևէ ձևով չեն աջակցում դա վերակառուցման։ Միանշանակ կան, բայց այսօր ԿԳՄՍ-ի կողմից իրականացվող ծրագրերով մենք բազմաթիվ եկեղեցիներ ունենք, որոնք վերականգնվում են։ Ես նկատի ունեմ եկեղեցուց որևէ աջակցություն լինում է, դա է։ Այսինքն ինչ առումով աջակցություն։ Եկեղեցականները գալիս են, հետաքրքրվում են, որևէ անգամ մտահոգվել են այդ խնդրով։ Ես համենայն դեպս վերջին շրջանում առնչություն չունեմ եկեղեցականների հետ։ Տավուշի մարզում տեսել եք եկեղեցիներ, որոնք ըստ Նիկոլ Փաշինյանի բնորոշմամբ հիշեցնում են չուլանների, ասենք օրինակ հին կոշիկ, կրավատ, բան եղել է տենց բաներ։ Միանշանակ, եթե եկեղեցին սպասավոր չունի, որ եկեղեցում եք տեսել նման դեպքեր։ Չեմ, ժողովուրդ ջան, ձեր այդ սադրիչ հարցերով ասենք ինչ եք ուզում անել։ Հիմա որ դուք ասում եք, չեմ պատասխանում այդ հարցին։ Որտեղ եք Այլ հարցեր, այլ հարցեր։ Մարդիկ պիտի համոզվեն ձեր խոսքի վրա։ Վերջացրեցիք։ Չէ, չպատասխանեց։ Ես ասած չեմ պատասխանում այդ հարցին։ Չեք տեսել, թե տեսել եք։ Տեսել ենք։ Բա ասեք, որտեղ եք տեսել։ Պարոն Ղալումյան, ներողություն, տեսել եք, չեք ասում։ Կառավարության վերջին նիստում խոսում էր, որ Տավուշի մարզի Իջևան, թե Դիլիջան քաղաքում մանկապարտեզը, որ սեփականաշնորհվել է նախկին արտգործնախարարի։ Չի սեփականաշնորհվել, անհատույց տրամադրվել է։ Անհատույց տրամադրվել է, չի սեփականաշնորհվել։ Ինչ նպատակով։ Չեմ կարող ասել, ինչ որ բարեգործական ծրագիր ա եղել, որի շրջանակներում տրամադրվել է, որի պատճառով այդ մանկապարտեզի տարածքը ամբողջությամբ անգործության է մատնվել վերջին մի 15 տարում։ Մեծ տարածք է, հա, ինչ շինություն է ինքը։ Ես սխալվում եմ, երևի քառակուսին ասեմ, բայց Դիլիջան մեջ թե Իջևանում։ Դիլիջան քաղաքում էր հենց։ Եվ կնեք, որ դուք ասեցիք, այո, տեսել եք, հա, եկեղեցիներում մահճակալ եւ այլն, դա որ եկեղեցում եք տեսել, որ Ամենայն դեպս ես ասացի չեմ պատասխանում այդ հարցին, նույն հարցը դուք կրկնում եք, ասենք, իմաստը, տրամաբանությունը։ Չեք հավատում, մի հավատացեք, դա ձեր իրավունքն է։ Կարող եք օրինակ լրագրողների համար կազմակերպել, ուղեկցել։ Ես իմ ասելիքը այդ մասով ասեցի։ Հա, կարող եք լրագրողներին ուղեկցել, ֆիքսեք դա։ Ես ձեզ կզանգարեմ, ցույց կտամ։